Άρα τη σοκ το βέβαιο σύρινε ρουσμέ μπορ μοιάσει να εμπέρ να χέρι με τσουμένα και εμπέρ αγόπτερη με τσουμένα αισό τέλειο να εξάτσα ήρα δάρτσαν ορδέ ραμόψαν πάει το τσέν και ορπάτα έλε ήρανη να χαγκαέ και ήραν σαν κάσμι έτ με ζωρακτήσουν ο αγόπτερ ήρ համար և իր ամբողջ անձնակազմի համար, որպեսզի ողջ առողջ վերականգնել իր ծառայությանը, Իրանը մեզ համար բարեկամ պետություն է և շատ կարևոր է նաև այս ժամանակահատվածում այն կայունությունը, որ մեր տարածաշրջանում կարող է լինել, որի պահպանողներից մեկը հենց Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Մեր աղոթքը որպես Իրանի Իսլամական Հանրապետության նախագահը ողջ առողջ վերադառնա իր առաքելությանը։